Normal. Ինչպես է եղել, որ պաշտպանության բանակը թույլ է տվել, որ ներս խուժեն ադրբեջանցիներին։ Ինչպես է գյուղը հաջողացրել, հա, իրենց վերահսկողությունը։ Իմ ձեր հարցին պատասխանենք, թե իրան եկեք, հա, լսենք, հա, ասեք ինչ եք ասում։ Ինչպես է հաջողվել պաշտպանության բանակը, որ թույլ է տվել ներս խուժեն։ Պաշտպանության բանակին միջև այդ ինչքան ես տեղեկացված եմ, ռուսական կողմը դիմել էր, որ այդ պոստերը հանեին դեղից, հանել են այդ պոստերը, որ իմաստ չունի, երկու կողմ էլ պոստերը հեռացնում են, տեղ իմաստ չունի պոստ պահելու, բայց պարզվել է, որ հետո ադրբեջանցիք եկել են տեղ նստել։ Բայց ռուսական կողմը չէր, որ այդպեսի քայլը ռուսական կողմը ինտեղ եղել է, թե այսինքն չի եղել։ Ռուսական կողմը, հիմի ռուսական կողմը գնացել է, որ այդ հարցերը կարգավորի։ Այսինքն մենք լրիվ կոպիտ ասած անտեր ենք թողել այդ բնագիծը, այդ պահին անտերը թողնված եղել։ Ընդհանրապես բնագիծ գոյություն չունի։ Այդտեղ ընդհանրապես բնագիծ գոյություն չունի, բազմաթիվ տեղեր, ոչ թե մենակ տեղ։ Անվտանգության առումով սա հաշվի չի առնվել, որովհետև պարբերաբար խոսվում էր, որ թշնամու նպատակը օրինակ քարագլխին հասնելն է։ Դուք մոռացել եք, որ ես պաշտպանության նախարար չեմ։ Հրամարտում հայտարարություններ են ընդունվում, որ ներխուժելու են գյուղ, այսինքն հասկանալի չէ, որ այդ ուղղությամբ քարեր է ձեռնարկվելու, երբ որ հրաման է լինում, որպեսզի հետ քաշվեն։ Նույնպես եմ ասում, երկու կողմերը ըստ իմ ունեցած ինֆորմացիայի պայմանավորվել են, դա եւ ադրբեջանցիք եւ հայերը, որտեղից այդ ֆլանգից հանում են իրանց դիրքերը, եթե չեմ սխալվում, մի շաբաթ առաջ, թե ինչքան կոնկրետ չեմ կարող ժամկետը ասեմ, Ռուսաստանի կողմից, ռուսական այդ բանի կողմից առաջարկ ա եղել, հեռացել են դեռ։ Բայց այդ առաջարկը ընդունելը, ներողություն, այդ առաջարկը որքանով է ընդունելը բխել մեր շահերից, եթե կոնկրետ մի շաբաթ առաջ կրկին մարդիկ կրակում էին հարակից գյուղերի ուղղությամբ նաև։ Եվ իրենց նպատակը հայտնի է։ Տեղում իրավիճակը, որ կառավարում է, նրանց պետք է այդ հարցը տակել, ոչ թե ինձ։ Ես պաշտպանության նախարար եմ։ Դուք Հայաստանի Հանրապետության նաև իշխանությունների հետ մերձ կապեր ունեք եւ նաեւ ձեզ հետ խորհրդատու։ Ես որևէ կապ չունեմ, ես որևէ կապ չունեմ Հայաստանի իշխանությունների հետ եւ որևէ քննարկում իմ հետ պաշտպանության հարցով իշխանությունները չեն անում։ Այս հանձնաժողովում այդ դեպքում ձեր ներգրավումը ինչպես ներգրավվեցիք։ Հա, ինչպես ներգրավվեցիք այդ դեպքում։ Ինձ հրավիրել են, որ ես մասնակցեմ, ես դեմ չեմ։ Դա անգամ բազմիցս հայտարել եմ եւ նորից ձեր միջոցով հայտարում եմ։ Ընդդիմությունն էլ այնշո ստեղծում, չէ՞ թման բան։ Պատրաստ եմ դեղել մասնակցելու, թող հրավիրեն։ Պարոն Բաբայան, կնեք մեկ ճշտող հարց, որ ասում եք զորքերը հետ եք հաշվել, հայկական եւ ադրբեջանական։ Զորքերը, չի ասացի, այդ երկու իրեք դիրքը, զորք ածել ուրիշա, երկու իրեք դիրքը ուրիշա։ Հա, ադրբեջանական եւ հայկական։ Այո, ադրբեջանական եւ հայկական Ռուսաստանի կոմենդանտի կողմից առաջարկված, որ այդ կոնֆլիկտները հիշում են, հրամորդում խնդիրներ եղավ, բան, որտեղից ընդհանրապես եւ դուք հանեք այս պոստերը, մենք կանենք եւ ոչ մի բան չի լինի, այդ եկել են այդ համաձայնության հետ կամ մի բան։ Հրամորդում եւ փարոխում, թե հրամորդի ժամանակ, երբ որ մի շաբաթ 10 օր առաջ հրամորդում քննիր ունենք, այդ առաջարկը այդ ժամանակ են արել ռուսական կողմը։ Բայց խնապիշտ եղեկություններ ունեք, քարագլուխ են դեպի շարժվում։ Հրամորդն է խնդիրը, հետո լինելու է խնապատ գյուղը խնդիրը։ Ու մեծ հաշվով քարա գլուխը, որով ողջ ասկերանը վերահսկողության տակ կառնի, պարոն Բաբայան։ Այս դեպքում հայկական կողմը ամեն առաջարկ է, որ պիտի ընդունի։ Այդ դեպքում ես դեռ միջև այս դեպքերը ես նկարագրել եմ, գծել եմ, հաստատքային ուղարկել եմ Արցախի ղեկավարությանը եւ անվտանգության կարտուղարին, առաջարկել, որ որևիցե տարածք Աղդամի ուղությամ մի հանձնեք։ Միջև այս ամբողջը հստակ ճշտվեց։ Դե հանձնած են, էլի Աղդամը կամավոր են, չէ՞ տվել։ Աղդամի շրջանը կամավոր են տվել։ Այդ խնդիրները ես գծել եի, նախապես գիտեի։ Հա, միջև նոյեմբերին։ Այո։ Մնացած շնորհակալ եմ։ Դե լավ։ Շատ հարցեր են ունեմ ձեզ հետ։ Դե շատ հարցեր։ Քաղաքական բարձունքի ինչ առանցքային նշանակություն ունի։ Ոչ մի աշկերան, դե ագին բարձունք հա, որ պետք է մեր ստրատեգիա, պետք չի տալ հակառակորդ։ Պետք է Ստեփանակերտ հասնելը շատ է, չէ՞, հեշտացնում։ Ընդհանրապես աշկերանի ցանկացած դիրք հանելը, Ստեփանակերտ հասնելը։ Իրավիճակը լուծվող է, որ ոչ է բան չկա, գտնում են, որ պետքա կարողանան տեղում
rusական ուժերի հետ բանակցեն։ Մենք զարգացումներին են ԱԹՍ-ներ են կիրառել։ Ոչ։ Եթե մենք այդ բարձրունքը բացառում ենք, ի՞նչ է լինելու, պարոն Բաբայան։ Ի՞նչ։ Եթե այդ բարձրունքը կորցնենք, ոչ մի բան չի լինելու։ Դրանով պահանջելու եք դուք, պետք է պահանջենք հայկական կողմը, որ ռուսական կողմը վերադարձնի այդ բարձունքը, որտեղ իրանց իսկ առաջարկով դրանց դիրքերը անել եք։ Պետք է ամբողջը փորձել ապաշտպանության վերաբերող բոլոր խնդիրները, ուզում եմ ուշադիր լսեք, ռուսական կողմի հետ քննարկել, իրանք էլ ադրբեջանցից, այն ինչ որ ներխուժել են, մտել են, նաստայվեց, որ իրանք հետ գա։ Բայց ներողություն կողմի մեղավորությունը դուք այստեղ չեք տեսնում, պարոն Բաբայան, մեկ ամիս շարունակ հրամարդում խնդիրներ էր ստեղծված։ Հայաստանը Արցախի համայնքի երաշխավորն է։ Այս դեպքում մենք ձեռքերս լվացել ենք, ամեն ինչ թողնում ենք ռուսական կողմի վրա, որ հետո ասենք ռուսական կողմը այս հարցը պիտի լուծի։ Գիտեք, ամեն հարց չէ, որ ես կարող եմ հարաբերական ձեզ բացատրեմ։ Ձեզ ինչ ասում եմ, նա լսեք, ասում եմ պետք է ստիպել ռուսական կողմին հետ տա այդ դիրքերը։ Մնացածը կհասկանաք, խորացեք։ Պարոն Բաբայան, ես այլ հարց եմ ևս ունեմ, քանի որ հանձնաժողովում դուք ներգրավվել եք, բայց օրինակ ընդդիմադիրներն ասում են, որ ձեր գործողություններն էլ նախ պետք է քննել պատերազմի ժամանակահատվածում։ Հիմա դուք ում գործողություններ։ Նայեք, առաջինը ընդդիմադիր չէ։ Հորադիզի գործողության վերաբերյալ։ Լսեք, առաջինը իրանք ընդդիմադիր չեն, մեկ։ Երկրորդ, ընդդիմադիրը ես եմ, 20-ականի տարիա պաշտոն չունեմ։ Բուն պատերազմի ժամանակ պաշտոն եք ունեցել։ Բուն պատերազմի ժամանակ նույնիսկ եմ ասում, դուք ձեր համար այդ առանցքային։ Անվտանգության խորհրդի։ Ուրեմն, բացատրում եմ, որ պաշտպանությունը համակարգը հանած եղել Արցախի իշխանության բուրգից։ Կա դրա համար փաստաթուղթ, այդ ինձ մեղադրողները, իրանց ղեկավարները գիտեն, որ հրամանը կա։ Այդ հրամանը մեր ձեռքի տակ է եւ այդ հրամանը լինելու է այստեղ։ Ու դուք տեսնելու եք։ Հորադիզի օպերացիայի մասին ինչ կարող եք ասել, որովհետեւ ձեզ ուղված նաեւ մեղադրանքներ կան։ Ինչ չեն կարա մեղադրեն։ Ես օպերացիա մշակող չեմ։ Դուք ԼԼԹՊ-ի բարձունքը։ Ես ԼԼԹՊ բերող չեմ, ոչ էլ բարձունքը։ Բայց հորադիզի օպերացիայի հետ անմիջական կապ ունեք։ Ես նույնս եմ ասում, մարդ եմ, որ քեզ որպես մասնակետ ասում եմ ճիշտը, այս միկրոֆոնը սենց պահելն է, սենց չի։ Դու լսել ես, գնացել ես, իրագործես։ Երբ որ գնացել ես, պրոբլեմ եղել է, հակառակորդ քեզ դիմադրել է, ոչ ասում ես, քանի ժամ, ասում ես 3 ժամ, ասում եմ հերիքեր նստես, ասում ես այո, բախի չես արել, իրա զորքը չի ենթարկվել իրան։ Առաջարկել եմ փակել, ասել են պարոն Բաբայան, դու արա, էլի, ասել եմ լավ կլինի, երկու գումարտակ Հայաստանի մոբից եմ վերցրել, մի գումարտակ Ղարաբաղի, որ կազմակերպել, որ դա անել, հետո վերջի մոմենտ ինչ-որ պատճառներով հրաժարվել են, որը քննիական գործը հարուցված քննում է, կճշտենք, տեսնենք։ Մի հարց էլ ունեմ, հետ վերելու օպերացիա, առաջարկել եք, որ ֆինալ ուզում եք հայերեն, չէ, հայերեն ձեզ բացատրեմ, ես ձեզանից եմ լսել ընդհանրապես ԼԼԹՊ-ի բարձրունք, լսում ես, ես առաջներում, երբ որ ազատագրել ենք, ոչ մեկ այդ ԼԼԹՊ-ի կապակցությունը չգիտեի, սա մեկ, երկրորդ, ես որևիցե օպերացիա ԼԼԹՊ-ի ուղղությամբ չեմ արել, չեմ առաջարկել, եւ տեղյակ չեմ ինչ արել, արել են, չեն արել, ինչ վերաբերում է մի քանի հիմարների, որ այնպես ստեր են տարածել, ես ասել եմ, կան գեներալներ, որոնք որ քրեական պատասխանության թուրքի հետախուզներ են աշխատում,
Դրանց մասով անուններ կտակ, այս հայտարարություն է կանում, անուններ կտակ, արդեն վաղուց դվել եմ, որ գան ստեղ տեսնելու ես, դամար չեն գալիս, ասում ես, դուք ասում եք պատասխանատվություն չեք կրել, բայց Մովսես Հակոբյանն ասում էր, որ դուք մոբիլիզացիա չեք կազմակերպել, ինչպես որ պետք է, եւ ձեզ են մեղավորում, նույնիսկ ասում, լսեք ուշադիր, որ պետք է, եւ ձեզ են մեղավորում, նույնիսկ ասում, լսեք ուշադիր. Իմ վրա դրված եղել Արցախի մոբիլիզացիան, որը արվել է 87%, ուշադիր լսեք, այն 13%-ն էլ հրամաններով, հրամանատարը ձեզ բրոնի հայտվել, այսինքն ես կատարել եմ 100% մոբիլիզացիայի իմ պարտականությունը, առաջի փուլը, ինչ որ իմ վրա եղել դրված, եթե կամ մեկը, որ կարա հակառակը ապացուցի, ուրեմն ես բանակից բան չեմ հասկանում, իսկ եթե այդ մեկը, այդ ապուշը, հա, այդ են ստում է, դա արդեն խնդրի երկրորդ, բան Բաբայան, սա արդեն երկրորդ դեպքն է, որ մենք ականատես ենք լինում, որ ռուս խաղաղապաների վերահսկողության տակ գտնվող գոտին հանձնվում է թշնամուն հին թաղերը եւ հիմա էլ դա համար ես ձեզ ասեցի, պարտադրել ռուսական կողմին հետ վերադարձնել այն տարածքները, որը իրանց հսկողության տակ աղել, որը պատերազմից հետո իրանք հայկական կողմը պատասխանատվություն չի կրում, պարոն Բաբայան, նույնիսկ ասում, ոչ, հայկական կողմը այն պահից, որ ռուսական կողմը մտել այնտեղ, հայաստանի կողմը իր պատասխանատվությունի տակից դուրս է եկել, հայաստանը այլևս Արցախի անվտանգության երաշխավորը չէ, տարբեր ձևակերպում է քանում մի պրովոկացիան հարցեր մի տվեք, մեկը ձևակերպել, որ Հայաստանը այնտեղ անվտանգությանը պատասխանատու է, երկրորդ, երբ որ ռուսական կողմը մտել է այս տարածքը վերցրել իր հսկողության տակ, մենք արդեն չենք խառնում ինքնապատասխանատու, սա տարբեր հասկանալի, բերեք տարանջատենք, իրար հետ մի խառնենք, բանակներեք ինչ անենք, որ չանցնի ռուսների վերահսկողության տակ գտնվող մեջ տարածքը, եթե խելոք լինեք, խելոք լինեք, բանակ ունենայիք, ոչ թե այսօր պաշտպանեիք այդ անցագործներին, որ բանակը քանդել էին ժամանակին ստեղծված, այլ ունենայիք բանակ, որ ձեզ պաշտպանեիք, հարցը այն է, ինչ անել, որ ռուս խաղաղապաների ենթակայության տակ ունենալ բանակ, ուրիշ ոչ մի բան չես կարող անել, եւ որ տեղեկություններ ունեք այս բանին իրական, այլ քան նորմալ բանակներ անցանում, որ այդ դիրքերը, որտեղ մենք պիտի նստեինք, դիքերը վերադարձում, ցտենք հասկան, որ հայերը չկան, արդեն դուրս են եկել ամբողջությամբ, երեխային անել են, որ վիրավորներ բան չտան, բայց տղամարդիկը այնտեղ են կամ զինված ուժերը Արցախի այնտեղ են, այո, այո, բանակցում են եւ ռուսական ուժերի հետ գնացել են բանակցությունների, լավ, Ռուսլան Իսրայելյանի եւ Արայիկ Վիտալի Բալասանյանի, Ռուսլան Իսրայելյանի եւ Արայիկ Հարությունյանի հայտնի ձայնագրության մասին ինչ կարող եք ասել, որտեղ Արայիկ Հարությունյանը խոսում է այն մասին, որ աջակ հիմա սա դուք քննելու եք, այս հանձնաժողովը որ ներգրավել է, բոլոր հարցերը քննարկել են, պահանջ դնել եք, որ երկուսին էլ հրավիրեն այս հարցերին, անպայման իրանք ցուցակում կան, դա մար ասում եմ, բոլոր նրանց ովքեր դուք չեկել պատկերացնում, դուք բանակի հետ սերտ առնչություն ունեք հաճախակել Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպումներ եք ունենում, դեպք տեսել, այդ հանդիպումը չի անգամ երբեք տեսել, որպես արտաշրջանական ուժ հանդիպել է, այսինքն այն, որ վերջին երկու հանդիպումներում չկա խնդիրներ են առաջացել, չէ, ոչ մի խնդիր չի կարող առաջանալ, ինչու՞ չեք մասնակցում վերջին հանդիպման, հանգուցն չունե, ինչու ան հետացավ, զբաղված է անձնական գործերով, դա անարդյունք է, այդ հանդիպումը, չէ, չէ, անարդյունք է, արդյունք է, դա թողեք մեզ, նույնիսկ եմ կրկնում, ցանկացած հանդիպման եթե ես չեմ մասնակցում, ուրեմն այլ գործ ունեի, այլ զբաղվածություն ունեի, լավ, շնորհակալություն բոլորին, իշխանության հետ ինչպես եք ճանապարհ անցնում, Բան Բաբայան, ինչպես ընկերական ճանապարհ, իրենց մեղադրում են դավաճանության մեջ, ո՞ւմ են մեղադրում, այս իշխանությունների մեղադրում են դավաճանության մեջ, դուք իրենց հետ ինչպես եք ճանապարհ, ինչի՞ ասում եմ, քննենք, տեսնենք, որն է էլի դավաճանը, ասում եմ, դուք էլ դավաճանության մաս եք եղել, չէ, ճիշտ են ասում, ճիշտ են ասում, ուրախ եմ դրա համար, բայց իրանք գլխավոր դավաճանն են, է, այդ ախն, ես մեղավոր չեմ, կներեք, մեղավորը իրանք են, որ 20 տարի լափել ես բանակը, բերել պարտության, հլա մատել հաթաթա ես տալիս, բերանդ փակի կկանչենք, խոսենք, եղա՞, այո, օբյեկտիվ կկարողանաք լինել, պարոն Բաբայան, օբյեկտիվ, դերի օբյեկտիվ,